Այսօր ճարտար քաղաքի 65-ամյա բնակիչը, որը մոլորվել եւ հայտնվել էր Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքում սպանվել է։ Այս մասին հայտնել է Արցախի մարդիրավունքների պաշտպանը։ Սպանությունն Ադրբեջանի հանցավոր եւ ապեկչական գործողությունների, ինչպես նաեւ հայերի նկատմամբ լայնածավալ եւ համակարգային հետապնդման քաղաքականության դրսեւորումն են, նկատում է ՄԻՊ-ը։ Խաղաղ բնակավայրերի մոտակայքում Ադրբեջանի մարտական հենակետերն ուղիղ եւ աներկելի սպառնալիք են Արցախի խաղաղ բնակչության կյանքի իրավունքի և ֆիզիկական ու հոգեբանական անձեռմխելության համար, Facebook-յան իր էջում նկատում է Արցախի օմբուդսմենը։ Հիշեցնենք, Արցախի ԱԱՑ-ն հաղորդագրություն էր տարածել ավելի վաղ, որ աշխատանքներ են տարվում մոլորված և Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ հայտնված Արցախցուն վերադարձնելու ուղղությամբ։ Ստոկհոլմում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում այսօր հնարավոր է, հայտնել են Հայաստանի արտգործնախարարությունից։ Հիշեցնենք, Եվրամիության արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչ Լյուկ Դիվին ավելի վաղ Եվրախորհրդարանում հայտարարել էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանը եւ Ջեհուն Բայրամովը եւս մեկ հանդիպում կունենան այս անգամ Շվեդիայում։ Սա կլինի 4-րդ հանդիպումը Ղարաբաղյան վերջին պատերազմից հետո։ ԵԱԿ 28-րդ նախարարական համաժողովի շրջանակում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել ԵԱԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդի հետ։ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը, շեշտել Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձնելու անհրաժեշտությունը։ Նա կարևորել է նաև ադրբեջանական վերահսկողության տակ անցած Արցախի տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանումը։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, թե Լավրովի պլանը գոյություն ունի ոչ թե իրականում, այլ երևակայության մեջ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը կարգավորման այդ տարբերակն առաջարկել է Միսկի խմբի համանախագահների անունից։ Համանախագահներից ոչ մեկը բանակցային գործընթացի ընթացքում կարգավորման որևէ գաղափար առաջ չի քաշել առանց մյուսների հետ համաձայնեցնելու։ Սա պատասխանն է Ալեն Սիմոնյանի այն հայտարարությանը, թե հայ հանրության շրջանում էլ կարծիք կա, թե Ռուսաստանն է հանձնել Արցախը։ Հայաստանի ԱԳՆ-ն եզրափակում է, Ռուսաստանը խիստ ճակատագրված է, որպեսզի օգնի հայերին և ադրբեջանցիներին իրենց հարաբերությունների ցավոտ էջերը շրջելու հարցում։ Կիպրոսի ներկայացուցիչների պալատը միաձայն ընդունել է հայերի նկատմամբ Ադրբեջանի շարունակական ագրեսիան և Լեռնային Ղարաբաղում ընթացիկ իրավիճակի վերաբերյալ բանաձևը, որով դատապարտում է Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի և Արցախի դեմ։ Այս մասին հայտում է Հունաստանում Հայաստանի դեսպանությունը։ Կիպրոսի խորհրդանը կոչի անում վերադարձնել հայ գերիներին։ 3 Ստոկհոլմում Հայաստանի արտգործնախարարի ու Միացյալ Նահանգների պետքարտուղարի, ինչպես նաև վերջինիս և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հանդիպումներից հետո Երևանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին հայտարարել է, թե Վաշինգտոնը ցանկանում է տևական և համապարփակ խաղաղության հասնել տարածաշրջանում։ Դեսպանը, սակայն, չի մարամասնել, թե ինչ է նշանակում տևական և համապարփակ խաղաղություն։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորին այսօր լրագրողների հետ զրույցում հույս է հայտնել, որ դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայանալիք Նիկոլ Փաշինյանի Իլհամ Ալիև հանդիպման ընթացքում կքննարկվեն նաև մարդասիրական խնդիրները։ Հիշեցնենք, 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական կողմը Հայաստանին չի վերադարձրել Բաքվում պահվող առնվազն մի քանի տասնյակ գերիների։ Նախագահ Արմեն Սարգսյանն ընդունել է Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել երկկողմ հարաբերությունների օրակարգի, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերի շուրջ։ 5165 շարժումը հաղորդագրություն է տարածել շարժման անդամների և Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի միջև տեղի ունեցած հանդիպման մասին։ Այդ հանդիպման ընթացքում նախագահ Սարգսյանը հայտարարել է, տեղյակ չէ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանագծման և սահմանազատման գործընթացի հիմքում ընկած քարտեզներից, սկզբունքներից, կարմիր գծերից, ստեղծված ճգնաժամային իրավիճակից դուրս գալու հարցում խիստ կարևոր է իրականացնել սահմանադրական իրական փոփոխություններ, ապահովելով իշխանություն ների թևերի միջև հող զսպումների և հավասարակշռման գործում մեխանիզմեր, նշել է Արմեն Սարգսյանը շարժման անդամների հետ հանդիպմանը։
Հայաստանի 2022 թվականի պետական բյուջեով գիտության ֆինանսավորումը 2021-ի նկատմամբ կաճի շուրջ 85%-ով, իսկ գիտական թեմատիկ հետազոտություններին հատկացվող գումարները կավելանան 2.5 անգամ, կազմելով 6.7 միլիարդ դրամ։ Այս մասին այսօր կառավարությունում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ սա իրենց քաղաքական վերաբերմունքն է գիտության ոլորտի նկատմամբ և այս քաղաքականությունը իհարկե շարունակվելու է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է նաև արդեն 2022 թվականի հունվարի 1-ից գիտության ոլորտում ակնկալվող աշխատավարձերի բարձրացումները։ Ճանապարհների ապաշրջապակման հարցով այս փուլում քննարկվում են երթուղիները սահմանով անցնելու գործընթացները, սակայն որևէ հստակություն դեռ չկա։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Արմեն Սիմոնյանը. Երկաթուղու դեպքում ամեն ինչ պարզ է, թե ինչ ուղղություններ կունենանք։ Ադրբեջանի հետ ունենք Երազխից, Հրազդանից, հարավային հատվածից Մեղրից անցնող ուղություններ, եւս մեկ երկաթուղային ուղություն էլ դեպի Թուրքիա կգնա, ասել է փոխնախարարը, հավելելով, հոսքը տարանցիկ փոխադրումների մասին է։ Այսինքն մենք Ադրբեջանի տարածքով երկաթուղային և ավտոմոբիլային կապ ենք ունենալու Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ։ Բացի այդ, Նախիջևանի տարածքով կապ կունենանք Իրանի հետ։ Հարցին, թե ինչի հաշվին են արվելու այս ամենը, փոխնախարարը պատասխանել է. «Քննարկվում է միայն ապաշրջապակման հարցը, որևէ այլ բան չի քննարկվել և չի քննարկվում Հայաստանի կողմից»։ Հակակոռուպցիոն կոմիտեում քնվող քրական գործի նախաքնության բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով գումարների յուրացման կազմակերպման և հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույքի օրինականացման փողերի լվացման կոռուպցիոն սխեմա, որում ներգրավված են Հայաստանի ոստիկանության նախկին պաշտոնատար անձինք, այսպես Վարդան Մինասյանը, որը 2015-16 թվականներին զբաղեցրել է Հայաստանի ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության պետի պաշտոնը, իր ղեկավարած վարչության ենթակա ստորաբաժանման պետի և մյուս աշխատակիցների օժանդակությամբ կազմակերպել է առանձնապես խոշոր չափերով գումարների յուրացում, ինչպես նաև օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով 875 միլիոն դրամ գումար։ Գլխավոր դատախազություն ուսումնասիրության առարկա է դարձրել Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի պաշտպանության նախարարությունում պատերազմին վերաբերող փաստաթղթերի հրամանների կեղծման մասին հայտարարությունների վերաբերյալ հրապարակումները։ Հրապարակն այսօր Բաբայանի հետ հարցազրույց է հրապարակել, որում պաշտպանության բանակի նախկին հրամանատարը վստահեցնում է, թե Արցախի և Հայաստանի բանակային ղեկավարությունը կեղծ հրամաններ է գրել և գրում, որպեսզի թաքցնի հետքերը և խուսափի պատերազմում պարտվելու պատասխանատվությունը։ Նա նաև նշել է, որ նախկին և գործող 5 զինվորականներ պետք է նստեն բանտում և թվարկել են նրանց անունները։ Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյան, գլխավոր շտաբի նախկին Պետեր Յուրի Խաչատուրով, գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյան, Օնիկ Գասպարյան, ինչպես նաև գործող պետ Արտակ Դավթյան։ Այսօր նախատեսված է Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Էրդողանի հեռախոսազրույցը և ակնկալվում է, որ երկու երկրների առաջնորդների բանակցությունների հիմնական թեմա լինելու է Ուկրաինայի և Ռուսաստանի միջև հակամարտության կարգավորման գործում միջնորդական դեր ստանձնելու Էրդողանի առաջարկը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Սպիտակ տան ղեկավար Ջո Բայդենը դեկտեմբերի 7-ին առցանց խորհրդակցություն կանցկացնեն։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ պետությունների ղեկավարները ծրագրում են երկու գագաթնակ ժողով ունենալ։ Առաջինը տեղի կունենա մինչև 2021 թվականի վերջը առցանց ձևաչափով, իսկ երկրորդը 2022-ին Պուտին ու Բայդենը անձամբ կհանդիպեն։ Ռուսաստանի և Միացյալ Նահանգների նախագահների բանակցությունների ենթադրյալ թեմաները կլինեն Եվրոպայում և Ուկրաինայում տիրող իրավիճակը, ինչպես նաև ավելի վաղ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացումը։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում այսօր տեղի է ունեցել քաղաքական գործիչ և գրող հրապարակախոս Վանո Սիրադեղյանի հոգեհանգստի արարողությունը։